Խարագլխի ամենաբարձր կետը գտնվում է մեր վերահսկողության տակ, Արցախի նախագահ։ ԵԱՀԿ գործող նախագահի եւ միջազգային հանրության հստակ արձագանքը դառնում է հրամայական Միրզոյանը Լեռնային Ղարաբաղում իրադրության մասին։ Լրջագույն մտահոգություն է այն, որ տարածաշրջանում անվտանգության իրավիճակը մնում է անկայուն, Զբիգնև Ռաու։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը Լին Թրեյսին է ներկայացրել Արցախի իրավիճակը։ Ուկրաինան ավիահարվածները հասցրել Ռուսաստանի Բելգորոդ քաղաքի նավթաբազային։ Բելգորոդի նավթի պահեստում բռնկված հրդեհը բանակցությունների համար հարմարավետ պայմաններ չի ստեղծում, Պեսկով։ Բորելը ափսոսանքի հայտնել Եվրամիության ղեկավարության դեմ Ռուսաստանի հակապատժամիջոցների համար։ Ռուսական գազի համար վճարումները կհաշվարկվեն ռուբլով։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում բանաձև է ընդունվել, որով կոչ է արվում դադարեցնել միակողմանի պատժամիջոցների ընդունումը։ Մեծ Բրիտանիան Ուկրաինային խորհուրդ է տալիս չշտապել Ռուսաստանի հետ համաձայնագիր կնքել։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի 21 նոր դեպք, առողջացել է 55, մահացել 3 մարդ։